Սապաթաղցի 3 տարեկան երեխայի սպանության համար կասկածվող հայրը կալանավորվել է հոկտեմբերի 27-ին անհետացած փոքրիկին հայտնաբերել էին նոյեմբերի 2-ին հարևան գյուղի տարածքում։ Ըստ նախնական տվյալի երեխայի հայրը խեղդամահ է արել իր որդուն։ Ահասարսուռ դեպքի մասին նոր մանրամասներ են պարզել լրատվամիջոցները։ Հայրը, որ կասկածվում է տղային սպանելու համար, ցերեկները ոստիկանների հետ փնտրել է որդուն, իսկ գիշերները նրա մարմինը տեղից տեղ տեղափոխել։ Ոստիկաններին տարօրինակ է թվացել այն, որ տղամարդուն գիշերները դաշտերում մենակ քայլելիս են տեսել։ Փոքրիկի սպանության ականատես է եղել ավագ եղբայրը, որը համր է, չի խոսում, սակայն դեպքից հետո, երբ հարցնում են եղբոր մասին, ձեռքով բռնում էր կոկորդը։ 3-ամյա Տիգրանի ընտանիքն ապրում է ծայրահեղ աղքատության պայմաններում։ Ձմռանը փոքր տանը միասին ապրում է 14 հոգի, նրանցից 9 երեխաներ։ Ադրբեջան Խաղաղության մասին Հայաստանի հետ փաստաթղթեր ստորագրած Ադրբեջանի ղեկավարը Հայաստանի Հանրապետության տարածքը կրկին անվանել է պատմական ադրբեջանական հող, Արևմտյան Ադրբեջան եւ ասել, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան այնտեղ։ Ադրբեջան խալգը яшիբ və яшիր Մեր հայրենակիցների վերադարձն այդ հողեր մեր քաղաքական եւ ռազմավարական նպատակն է։ Մենք պետք է վերադառնանք այնտեղ։ Ես չեմ ասում, որ մենք պետք է վերադառնանք տանկերով։ Ես ասացի, որ մենք կվերադառնանք մեքենաներով։ яшիբ ամորդան գովուլու Վերլուծաբանները կարծում են, որ Ալիևն առաջիկայում պատմական կեղծիքների հսկայական դեզինֆորմացիա է կուտակելու եւ առիթը բաց չի թողնելու դրանք ներկայացնել միջազգային հարթակներում։ Նա հղում է անելու այսպես կոչված Ադրբեջանի գիտական հանրությանը, որը հենց պետք է ստեղծի այդ կեղծ պատմությունը Հայաստանից Բաքվի քաղաքական եւ տարածքային պահանջների համար։ Նախ պիտի պարզաբանեմ, թե ինչ ասել Ադրբեջանի նախագահ։ Ալիևի կեղծ պնդումներին, թե մեր երկիրը պատմական ադրբեջանական հող է, Հայաստանի վարչապետը սրանի պատասխան այսօր Հայաստանի քաղաքացիներին կոչ է արել հետևել մերձբալթյան երկրների օրինակին եւ չկենտրոնանալ պատմական հայրենիքի տրամաբանության վրա, որ չկորցնենք անկախությունը։ Անկախության շրջանում առաջին բանը, որ ասացին, կամ կարողացան պայմանավորվել հետևյալն է։ Եկեք չկենտրոնանանք պատմական հայրենիքի տրամաբանության եւ բանաձևի վրա, որովհետեւ մենք իրենք կկորցնենք մեր անկախությունը։ Մենք հիմա կարող ենք դա անել արձանագրելով, որ մենք կարող ենք կենտրոնանալ մեր պետությունների, մեր պետականությունների, մեր անկախությունների, մեր ինքնիշխանությունների ամրապնդման վրա։ Հայաստանի վարչապետը նաև ասել է, որ արցախցիների հայրենիք վերադառնալու օրակարգը վնասակար է համարում խաղաղության համար։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների վերադարձի օրակարգը համարում եմ վնասակար խաղաղության համար։ Եվ ասցի նաև, որ ընդհանրապես այդ թեման վերադարձների օրակարգ ներքին տեղահանվածների կամ մի մասը անվանում է փախստական, մյուս մասը ներքին տեղահանված, այդ օրակարգը համարում եմ վտանգավոր, որովհետև դա նշանակում է հետ դառնալ կոնֆլիկտի նախնական պարամետրերին։ Սևանալիճը Ադրբեջանինը համարող Ալիևի հայտարարությունը Նիկոլ Փաշինյանը չի հասկացել այնպես, ինչպես մյուսները, ու պարզաբանել է, թե ինչ է ուզել ասել իր ադրբեջանցի գործընկերը։ Ինչպես կմեկնաբանեք Ալիևի վերջին հայտարարությունը, որում Սևանալիճը անվանում է ոչ հայկական անվանումով, խոսում է ադրբեջանցի փախստականների վերադարձից, որը այս փուլում հղի է լուրջ ռիսկերով, կարելի է այս հայտարարությունը գնահատել որպես հետքայլ խաղաղության process-ից։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ձեր հարցով իրականում դուք ինձ շատ դժվար վիճակի մեջ եք դնում։ Ինչու՞։ Որովհետև հիմա ես ձեր հարցին երկընտրակի առաջ եմ։ Ձեր հարցին պատասխանելուց առաջ արդյոք ընդգծեմ, որ Ադրբեջանի նախագահի ձեր ասածը չի արտահայտում ամբողջ պատկերը։ Որտեւ Ադրբեջանի նախագահ ասել է, որ ցարական քարտեզներում, եթե նայենք, Սևանալիճ չկա, կա այլ անուն։ Ինչ որ անուն։ Հասկանում եք, եւ ինչու է անհարմար իրավիճակ, որովհետեւ
Հիմա եթե ես այսպես վարվեմ եւ ասեմ, գիտեք ինչ, Ադրբեջանի նախագահը ոչ թե ասելա, որ Սևանա լճի անունը Գոյչայա, այլ ասելա, որ եթե նայենք ցարական Ռուսաստանի քարտեզներին, այնտեղ չկա Սևանա լիճ, կա դժվար է նրանով, որ ես փոխանակ ձեր հարցին պատասխանեմ, նախ պիտի պարզաբանեմ, թե ինչ ասել Ադրբեջանի նախագահ, բայց իրականում ես մեկնաբանեցի արդեն իմ ելույթում, որովհետև եթե նայենք ցարական ժամանակների քարտեզներին, դե գնանք ուրեմն նայենք, ես բաների մասին ասի Կիրովաբադի եւ Կիրովականի մասին ասի Ելիզավետպոլի ու Ալեքսանդրապոլի մասին չասեցի։ Այսինքն մենք պետք է ընտրություն կատարենք։ Նիկոլ Փաշինյանն այս հայտարարություններն արել է Երևանում Օրբելի ֆորումի ժամանակ։ Այս հավաքին մասնակցելու համար կրկին Երևան են եկել Ադրբեջանի քաղաքասարակության ու լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Քաղաքասարակության ու լրատվամիջոցների ներկայացուցիչներ են եղել նաև Թուրքիայից։ One thing in mind, it's called Make America Great Again. Պուտինի, Թրամփի ու աշխարհի մյուս լիդերների հետ հարցազրույցներ վարած ամերիկացի լրագրող Տակեր Կարլսոնը հարցազրույց է ունեցել մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանի հետ։ Շարժումը հրապարակել է զրույցի անոնսը եւ նշել, որ առաջիկայում ամբողջությամբ կհրապարակվի հարցազրույցը։ Մեր շարժման յուրաքանչյուր անդամ համարում է սա իր կյանքի ամենակարևոր գործերից մեկը ազգային ազատագրական պայքար։ Այս առիթով Փաստոր աթերթն այսօր գրել է, որ Կարապետյանը աշխարհահռչակ լրագրողին հանդիպել է Նյու Յորքում, որտեղ մեկնել էր աշխատանքային այցով։ Ես գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Նյու Յորք քաղաքում։ Պարբերականը շեշտում է, որ հարցազրույցի փաստն ինքնին շատ ուշագրավ է։ Մեջբերում նախ այս հանգամանքը կարելի է դիտարկել ի հակառակ Հայաստանում տարածված այն կարծրատիպի, թե Սամվել Կարապետյանն ունի զուտ ռուսական աջակցություն։ Ընդ որում այդ կարծրատիպը բացառապես հիմնված է նրա վրա, որ նա իր բիզնես գործունեությունը մեծամասամբ Ռուսաստանում է իրականացրել։ Երկրորդ բանն այն է, որ Կարլսոնը հարցազրույցներ է վարել տարբեր պետությունների առաջնորդների, այդ թվում Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Իրանի, Հունգարիայի ղեկավարների հետ։ Իսկ Հայաստանի դեպքում հարցազրույցի է հրավիրում ոչ թե երկրի վարչապետին, այլ ընդդիմադիր գործչին։ Տակեր Կարլսոնն ամերիկացի ամենահայտնի քաղաքական մեկնաբաններից մեկն է եւ բավական սերտ կապեր ունի Թրամփի վարչակազմի հետ։ Փաստը շեշտում է մեջբերում նման հարցերում երբեք պատահականություններ չեն լինում, այնպես որ ամենայն հավանականությամբ նույնիսկ արևմուտքում են սկսել ձեռքները լվանալ Նիկոլ Փաշինյանից։ Մեջբերման ավարտը։ Ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին առավոտյան Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Տելեգրամ ալիքում տեսանյութ է հրապարակել ուկրաինական վերականգնված երկաթուղու վերաբացման մասին։ Տեսանյութին կից Զելենսկին գրառում է արել շնորհակալություն հայտնելով երկաթուղու բոլոր աշխատակիցներին։ Մեր երկիրը անգամ պատերազմի պայմաններում շարունակում է լինել միավորված։ Ուկրաինայում գործում է թիկունքային լոգիստիկա, այդ թվում երկաթուղային, ասել է Ուկրաինայի նախագահը։ Միացյալ Նահանգները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկմանն է առաջադրել Եգիպտոսում ստորագրված Գազայի հատվածի ապագա կառավարման վերաբերյալ լայնածավալ նախագիծ։ Ըստ փաստաթղթի առնվազն մինչև 2027 թվականի ավարտը մանդատը երկարաձգելու հնարավորությամբ ԱՄՆ-ն եւ մասնակից այլ երկրներ կստանան լայն լիազորություններ Գազայի հատվածը կառավարելու եւ անվտանգությունն ապահովելու համար։ Եթե նախագիծն ընդունվի, տարածաշրջանի անվտանգության եւ վարչական կառավարումը կանցնի միջազգային կոալիցիայի վերահսկողությանը Վաշինգտոնի գլխավորությամբ։ Գազայի հրադադարի համաձայնագրի ստորագրման առաջին փուլը տեղի էր ունեցել հոկտեմբերի 13-ին Եգիպտոսում, որին մասնակցել էին մի շարք երկրների ղեկավարներ։ Ըստ ԱՄՆ-ի ներկայացրած նախագծի միջազգային ուժերը նաև պարտավոր են ոչնչացնել Գազայի ռազմական ենթակառուցվածքները եւ կանխել դրանց հետագա վերականգնումը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Truth Social սոցհարթակում գրառել է. եթե Նյու Յորքի քաղաքապետ ընտրվի դեմոկրատ թեկնածուն, քաղաքի պետական միջոցները կկրճատվեն եւ կհասնեն օրենքով սահմանված նվազագույնին։ Թրամփն իր հայտարարության մեջ Զոհրան Մամդանիին կոմունիստ է անվանել եւ նշել, որ նրա հետ Նյու Յորքը հաջողության հասնելու շանսեր չունի։ Թրամփն ասել է, որ իր պարտականությունն է ղեկավարել ազգը եւ իր խորին համոզմամբ, եթե Մամդանին հաղթի, Նյու Յորքը կհայտնվի տնտեսական եւ սոցիալական լիակատար աղետի մեջ։
Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի վերականգնման աշխատանքները նախատեսվում է ավարտել մինչև 2026 թվականի ապրիլ, հավատացրել է ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեսյանը։ Նրա խոսքով նույն տեխնոլոգիայով հուշահամալիրը, այդ թվում սյուները, վերանորոգվել են նաև 2015 թվականին։ Անդրեսյանը նշել է, որ գործընթացը կատարվում է մասնագիտական հսկողությամբ, այնպես որ չխոչընդոտի այցելուների մուտքը։ Նախարարը վստահեցրել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի վերականգնման աշխատանքների ամբողջ ընթացքը վերահսկում են մասնագետները, իսկ վերանորոգման ձևերն ընտրվել են փորձագետների առաջարկով հուշահամալիրի հեղինակներից մեկի մասնակցությամբ։